Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմում մշակույթի լեզվով խոսում են դեռևս 100 տարի առաջ կանանց իրավունքների պաշտպանության համար պայքարած նշանավոր հայուհիների մասին։ Առիթը հայ նշանավոր գրող, գրականագետ եւ ազգային հասարակական գործիչ Զապելի Եսայանի 145-ամյա հոբելյանն է։ Զապելի Եսայանը ոչ միայն 20-րդ դարի Պոլսի ամենանշանավոր հայ կին մտավորականներից էր, այլև աշխարհի ամենախիզախ կանանցից մեկն էր, ով հասարակության լի իրավանդամ լինելու իրավունքի համար պայքարեց։ 100 տարի անց այսպես է կոչվում պիեսը, որ բեմադրել է Նաիրյան վոկալ անսամբլը։ Մեկ տար անց հանդիպել են ականավոր 4 հայուհիներ՝ Զապելի Եսայանը, Շուշանիկ Կուրվինյանը, Պերճուհի Պարտիսպանյանը և Կատարին Նեզալյանը։ Զրուցում են պատմության ընթացքում կնոջ դերի փոփոխության և վերարժևորման մասին։ Ով կպատկերացներ, որ մինչ ողջ Եվրոպայում գանայք կպայքարեին ընդրական իրավունքին համար, մենք արդեն 3 գին պատգամավոր ունենք։ Թեպետ այն ամբողջ, ինչը ներկայացվում էր, մեծ մասը դրա տեղի ունեցել 100 տարի առաջ, բայց ներկայացումը եւս մեկ անգամ փաստեց, որ այն, ինչի մասին խոսում են 100 տարի առաջ, այսօր եւս արդիական է։ Միջոցառման նպատակն էր Զապելի Եսայանի այդ բացառիկ հայու ապրած կյանքի օրինակով կարևորել հասարակական կյանքի բոլոր ոլորտներում կանանց իրավական պաշտպանությունը խտրականությունից։ Իսկ բոլոր նրանք, ովքեր ծանոթ չեն պիեսում հիշատակված եւ ժամանակի այլ նշանավոր հայուհիների գործունեությանը, նրանց կարող են հանդիպել թատրոնի ճեմասրահում, ցուցադրվող մեծադիր դիմանկարների կողքին նաեւ նրանց կյանքի համառոտ պատմությունն է։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, լուրերի համար։